Բայց հայտարարեք, բա ասում եք մերժենք Սերժին։ Ինչ հայտարարել, հայտարարել աշխարհը խաբուկ է։ Աշխարհին մենք ոնց հավատանք։ Այսինքն խաբկանք։ Բայց այդ խաբկանքը ո՞ւմն է պետք։ Ժողովրդին փաստացի խաբելով էլի բան եք անելու։ Ժողովուրդը 10 000 չկա քվեարկի։ Հա։ 10 000 վերցրել քվեարկել է, այդ ինչ կարող է։ Հա, Գրիգոր ջան։ Դու որտեղ ես, ասա տնամ։ Արագ արագ անցի հակառակ կողմը մի հատ բռած։ Հա, արագ արագ այն նախարարության շենքին մոտ։ Մեր բդիկորներ։ Հիմա նայ, այսօրվա վրա ֆակտիկի որևէ նպատակ չկա Սերժին հեռացնելու փաստացի, ըստ ձեր ծրագրերի։ Ըստ ձեր ծրագրերի, հաստատում ենք Սերժի օրինական, իշխանության օրինական։ Չէ, բանը, փաստացի, եթե տենց բան կա, ասենք, բայց դեպքում էս խաղը ինչի համար է, որ այսինքն դեմոկրատական բան է, դեմոկրատական, բայց Ադրբեջանը զգում է, որ ասում է, որ բոլոր տարածքները, որտեղ Ադրբեջանն են։